Այսօր չափազանց հեշտացել է վարկ ձևակերպելու գործընթացը։ Ցանկացած անձ կարող է առանց բանկ կամ վարկային կազմակերպություն այցելելու օնլայն վարկ ձևակերպել։ Սա իհարկե հեշտացնում է մարդկանց կյանքը, սակայն այս հանգամանքից օգտվում են նաև հանցավոր հակումներ ունեցող անձինք։ Ընդհանրապես վարկ ձևակերպելու համար հարկավոր են վարկառուի անձնական տվյալները։ Հանցամիտների թիրախը սկզբում հենց քաղաքացիների անձնական տվյալներ հավաքելն է լինում։ Նրանք սկսում են հավաքագրել քաղաքացիների վերաբերյալ տարատեսակ տեղեկատվություններ, ընդհուպ ծննդյան թիվ, բնակության հասցե, անձնագրի վերաբերյալ փաստաթղթեր։ Հավաքագրումը հիմնականում իրականացնում են սոցիալական կայքերի միջոցով։ Սոցիալական կայքերում բացում են տարատեսակ էջեր, որոնք իբրև թե տրամադրում են վարկեր քաղաքացիներին, ընդհուպ նաև նշում են կան այնպիսի էջեր, որոնք նշում են, որ վարկեր են տրամադրում նույնիսկ այն քաղաքացիներին, ովքեր սև ցուցակ, այսպես ասած, սև ցուցակում են գրանցված և ճանաչված են ոչ վճարոնակ բանկերի կողմից։ Քաղաքացին հավատալով այս ամենին ուղարկում է իր անձնական տվյալները, ինչից հետո նրա անունով ձևակերպվում է վարկ, բայց նա բնականաբար գումար չի ստանում։ Ձևակերպված վարկի գումարը հափշտակում է խարդախը, իսկ վարկային բեռը մնում է քաղաքացու ուսերին, որը հավատալով ուղարկել էր իր տվյալները։ Այլ եղանակն է, որ հանցավորը օգտվելով այն նրանից, որ քաղաքացիները պատշաճ իրազեկ չեն, թե էլեկտրոնային դրամապանակների միջոցով ինչ գործարքներ հնարավոր է կատարել, վերջիններիս տարբեր ձևով շահագրգռում են գումար վարկեր տրամադրելու մասով, առաջարկում են վերջինիս գնալ այդ կազմակերպություն, գրանցել տարատեսակ հաշիվներ և այդ հաշիվների վերաբերյալ տեղեկատվությունը տրամադրել իրենց, որից հետո ստանալով այդ տեղեկատվությունը նրանք կրկին ձեռնամուխ են լինում հանցավոր ճանապարհով վարկեր ձևակերպելուն, այսինքն կրկին նյութական պարտքի տակ են գցում տվյալ քաղաքացիներին։ Էլեկտրոնային դրամապանակների մասով խաբեության մյուս եղանակն էլ այն է, որ սոցիալական ցանցով քաղաքացու հետ կապվում է իբրև թե էլեկտրոնային դրամապանակի կազմակերպության մի աշխատակից, որ առաջարկում է պրեմիում պլյուս կամ այլ կերպ ասած ստանալ առավել բարձր դաս, ինչը կօգնի վարկեր ձևակերպել կամ ավելի շատ գործարքներ կատարել։ Կրկին պահանջում են տրամադրել անձնական տվյալներ, և նույն եղանակով բանկում կամ վարկային կազմակերպությունում ձևակերպում են վարկը։ Փորձը ցույց է տվել, որ խարդախները հիմնական վարկի գումարը փոխանցում են իրենց բուքմեյքերական հաշիվներին ապականխի կացնում։ Խարդախության մեկ ուրիշ եղանակն էլ հետևյալն է։ Հանցամիտը, այսպես ասած, սև ցուցակում գտնվող անձանց առաջարկում է միասին գնալ առևտրի որևէ կենտրոն, քաղաքացու անունով ապառիկ եղանակով գնել որևէ իր։ Նա խոստանում է վաճառել այդ իրը և գումարը տալ քաղաքացուն։ Իրականում նշված իրը վաճառում է չափազանց էժան, գումարը հափշտակում և անհետանում, իսկ լավագույն դեպքում քաղաքացուն տալիս է վաճառված ապրանքի չնչին մասը։ Սակայն քաղաքացին սկսում է վճարել ապառիկի ողջ գումարը։ Քաղաքացիները պետք է գիտակցեն, որ զերծ մնալու համար այսպիսի հանցագործություններից համար մեկ գլխավոր պայմանն է իրենց անձնական տվյալների չհրապարակելն է։ Այսինքն այդ էջերի հետ հաղորդակցության ժամանակ նույն Facebook սոցիալական կայքում վերջինիս չտրամադրեն օրինակ անձնագրի պատճեններ, անձնագրի վերաբերյալ ցանկացած բնույթի տեղեկատվություն, վարորդական վկայականների, այսինքն այնպիսի փաստաթղթերի վերաբերյալ տեղեկատվություն, որի միջոցով հնարավոր է հաստատվի վերջինիս անձը և այդ անձի միջոցով գործարքներ իրականացվի։ Քանի որ այսօր եթե հանցագործի ձեռքում հայտնվի որևէ անձի անձնագրի պատճե կամ ID քարտի պատճե, նույնականացման քարտի պատճե կամ վարորդական վկայականի պատճե, ապա դա հնարավորություն կտա նրան որոշակի կազմակերպություններում, այդ թվում նաև նորմալ կազմակերպություններում որոշակի գործարքներ իրականացնել, որը կարող է անձին նյութական վնաս պատճառել։ Նշված բոլոր եղանակներով հանցագործությունների փաստերով ոստիկանությունում և քնչական կոմիտեում կան հարուցված քրեական գործեր կամ բացահայտված հանցագործություններ ու պատասխանատվության ենթարկված անձինք, սակայն դեռ կան նաև խաբեությամբ գումար հափշտակողներ, ուստի պետք է լինել տեղեկացված։ Հարգելի քաղաքացիներ, զերծ մնացեք կասկածելի անձանց կամ կազմակերպությունների հետ շփումից, մի հավատացեք ու մի ուղարկեք անծանոթներին ձեր անձնական տվյալները։ Համացանցը ողողված է նման կեղծ հայտարարություններով, դրանք փակցված են նաև նացումների պատերին ու փողոցների սյուներին։ Ֆինանսական գործարքներ կատարեք միայն կենտրոնական բանկի կողմից վերահսկվող բանկերում ու վարկային կազմակերպություններում։ Եղեք իրազեկված, որ չդառնաք հանցագործության զոհ։